Սերբիայում բուլդոզերների, Վրաստանում վարդերի, Ուկրաինայում Մայդանը, Ղրղզստանում կանաչների, Արևմտյան ուժերին են վերագրում հենց այս երկրներում տեղի ունեցած հեղափոխությունների ֆինանսավորումը։ Ռուսական լրատվամիջոցներն էլ վստահեցնում են, արևմտյան երկրների անդերկուլիսային ուժերի վերջին այդպիսի փորձը Ռուսաստանում էր։ Ալեքսեյ Նավալնիի միջոցով արևմտյան ուժերը մի քանի անգամ փորձեցին միջամտել Ռուսաստանի ներքին գործերին, սակայն այդ փորձերն արդյունավետ չէին։ Այս սցենարի ու նախահեղափոխական մոտիվների, հեղափոխականի կերպարի, նախզոհի, հետո փրկչի ու վերջին պատրիոտի զուգահեռները շատ են ու շատ նույնական։ Իշխանապողության օրերին բոլորիս հայտնի այս լուսանկարները կայծակնային արագությամբ տարածվում էին սոցիալական ցանցերում, իսկ Ռուսաստանում նույն սցենարով սկսեցին տարածել Նավալնի Ելցին այս լուսանկարը, հեղինակն էլ Դոժ հեռուստանկերություններ։ Նավալնիի թունավորումից հետո արևմուտքը հերթական անգամ թիրախավորում է Ռուսաստանին, զուգահեռաբար էլ Ռուսաստանում սկսվում են զանգվածային ակցիաները, ցույցերի պիկը հունվարի վերջին, Նավալնիի Ռուսաստան վերադառնալու հենց օդանավակայանում ձերբակալվելու ֆոնին։ Նախորդին էլ դատարանը որոշում է կայացրել Ալեքսեյ Նավալնիի պայմանական ազատազրկումը 3.5 տարվա փոխել իրական ազատազրկմամբ, հիմնավորումն էլ հետևյալներ։ Նավալնին խախտել է պայմանական ազատազրկման կանոնները, մասնավորապես չի ներկայացել հաշվառման, թեև արդեն ապակինված է եղել։ Նավալնիի դատավարությունն աննախադեպ էր բոլոր առումներով, հատկապես այն առումով, որ Ռուսաստանի պատմության մեջ առաջին անգամ դատական նիստին ներկա էին Ռուսաստանում հավատարմագրված գրեթե բոլոր դեսպանությունների ներկայացուցիչները։ Նավալնիի դեմ նախկինում 2 պայմանական ազատազրկման դատավճիռ է կայացվել 16 միլիոն ռուբլի վատնելու և ավելի քան 30 միլիոն ռուբլի յուրացնելու մեղադրանքներով։